Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Հենց հիմա ու եթերում գնում է պատարակը։ Ես այս պայն եմ ձայնագրում այս եթերը։ Պատարակին մասնակցում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ում դիմավորեց թեմի առաջնորդը Նավասարդ Սրբազանը, եւ պատարակ է ընթանում։ Ժողովուրդը ըստ էության մտածում է, որ ինչ որ կռիվ է ընթանում, հա, եկեղեցի իշխանություն։ Ես ուզում եմ ըստ էության նաև դոգմայի իմաստով ասել, որ ասում ենք եկեղեցին պառակտվեց, բան պետք է ավելի ճիշտ բառեր օգտագործել, պետք է ասել, որ հոգևորականներն են պառակտվել այս պահին, ասենք միաբանությունը պառակտված է, եւ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ պայքար կա, եւ ինչի մասին է այս պայքարը, ես ուզում եմ բացատրեմ այս պատմությունը որտեղից է սկսվել, ինչու է այս ամեն ինչը տեղի ունենում եւ ինչ է անում Նիկոլ Փաշինյանը, որը ամենակարևորն է այս ամեն ինչի մեջ։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, նախ եկեղեցու գլուխը Քրիստոսն է։ Հետաբար եկեղեցին չի կարող պառակտվել, սխալվել, որտեվ Քրիստոս անսխալական է։ Իսկ հոգևորականները կարող են սխալվել, մեղքեր գործել, որտեվ մարդիկ են։ Հիմա ինչ է կատարվում մարդկանց միջև։ Մարդկանց մի խումբ, ովքեր որ սրբազաններ են, գնացել են Նիկոլ Փաշինյանի մոտ վերջապես, այսինքն այդքան տենց ինչ-որ կոմպրոմատային պայքար է, չէ՞ գնում։ Այդ պայքարի արդյունքում այս մի խումբը գնացել Նիկոլ Փաշինյանի մոտ, որոնց մեջ աչքի են ընկնում ահավոր մեղքերով մեզ հայտնի Հայաստանի ժողովրդին հայտնի մարդիկ, եւ իրանք ասում են ժողովուրդ ջան, աղբեր ջան, ես բան անենք, հանգիստ ապրում ենք, էլի ես ինչ վիճակ է, հանգիստ ապրում ենք մեր համար, մեր բենտլիներով, մեր հեկերով, մեր հեկտարներով, հողերով, մեր ռեստորաններն աշխատացնելով, բանում դե տենց մարդիկ կան։ Հանգիստ մեր համար ապրում ենք, հիմա ինչ էս մեզ մտցրեցին քաղաքականության մեջ, իշխանությունն ընկավ մեր հետևից, մեր կոմպրոմատները դրեց մեր դեմը, որ մենք դուրս գանք կաթոլիկոսի դեմ։ Կաթոլիկոսը մտել էր քաղաքականություն, իրանց բանն է, էլի, որ այդ դրա համար եղավ։ Հիմա ես ուզում եմ ձեզ բացատրել ինչա տեղ ունեցել։ Ըստ էության քաղաքականություն մտնել նշանակում է, ասենք, կուսակցություն ստեղծել, օրինակ, եւ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Եկեղեցու եւ իշխանության խնդրեմը առաջացել այն պայից սկսած, երբ որ Արցախի կորստից հետո սկսվեց process, որ հոգևորականները, եկեղեցականները, սրբազաններ, հա, մարդիկ, հոգևորական մարդիկ, տարբեր աստիճանակարգության, ասենք, arczepiskopos, եպիսկոպոս, քահանաներ, բան սկսեցին, օրինակ այդ դա սկսեց առաջի դեպքը, օրինակ Սիսիանում մի քահանա վարչապետի ձեռքը չբռնեց։ Դա նոյեմբերի 9-ից հետո էր, սիրելի հայրենակիցներ, հիշում եք։ Այդտեղ Բագրատ սրբազան չկար, ոչ մի բան գոյություն չուներ նման բան։ Այսինքն եկեղեցին, հոգևորականները սկսեցին նրանք իրենց ձայնը հնչեցնել այն բանի մասին, որ կորցրել են հարյուրավոր եկեղեցիներ Լեռնային Ղարաբաղում, Արցախում, եթե չեմ սխալվում, շուրջ 60 վանքեր եւ քրիստոնեական մի ամբողջ ժառանգություն եւ հայ ազգային հարցերի վերաբերյալ սկսեցին արտահայտվել։ Երբ որ սկսեցին հայ ազգային հարցերի վերաբերյալ արտահայտվել, դա Հայաստանում քաղաքական տգետ որոշ զանգվածների կողմից ներկայացվեց որպես բա եկեղեցին մտնում է քաղաքականության մեջ։ Այսինքն եկեղեցին դարերով պահպանել է մեր ինքնությունը, պետություն չենք ունեցել, բերել է փոխանցել պետությանը, հա, թե առաջին հանրապետության ժամանակ, թե հետո, ու հիմա բանը, իրանք իրավունք չունեն խոսան։ Եվ սկսվեց պայքար, նաև հոգևորականների միջև։ Հոգևորականներ, ովքեր ուզում էին խոսեն ազգային հարցերից եւ խոսում էին, հոգևորականներ, ովքեր ասեն, «Արա թողեք մեր բենտլին քշենք, մեր հեկա աշխատացնենք, արա մեր մոմը ծախենք, ապրենք, աղբեր։ Ինչ եք ուզում մեզանից»։ Հիմա դրանցից մի մասը գնացել է Նիկոլի մոտ, ասում է, «Ինչ է ուզում մեզ, մենք քո հետ ենք»։ Էս ուզում, մենք քո հետ ենք։ Բայց չեն հասկանում, որ մեկը երբ որ այդ իրանց ասած վերանորոգումը, վերափոխումը որ լինի, բնականաբար ժողովուրդը չի հանդուրժելու նաև իրանց։ Եթե իրանց թվում է, որ իրանք չեն հանդուրժում, ասենք օրինակ, Արշակ Սրբազանին, որին իբր ասում է կոծկում է Գարեգին կաթողիկոսը, այդ նույն ժողովուրդը չի հանդուրժելու նաև ձեզ բոլորիդ։ Դուք բոլորդ գնացողական եք։ Ձեզ եթե թվում է, թե դուք քանդեցիք, պառակտեցիք, իրար կերակ, իրար դեմ գզվրտոց սկսեցիք, ասենք կաթողիկոսին հանեցիք, Արշակ Սրբազանին հանեցիք, չէ՞։ Դուք մնալու եք, դուք չեք կարող մնալ։ Որովհետև այդ նույն մեղքերի մեջ դուք եք թաթախված, այդ ձեր ասած։ Եվ դրա մասին խոսած նաև հոգևորական հենց երեք։ Օրինակ Տեր Վրթանեսը շատ ուժեղ խոսած, ես շատ լավ ճանաչում եմ անձամբ։ Հիմա այսինքն այս փաստաթուղթը ստորագրած սրբազանների մեջ, գոնե ես մի հոգու գիտեմ, որ իմ համար մաքուր հոգևորական է, դա Արևմտյան Ամերիկայի արևմտյան թեմի առաջնորդ Հովնան Սրբազանն է։
Մնացածների մասով նենց բաներ կա, նենց բաներ են խոսում, որ ասենք դուք որևէ ձևի չեք կարա մնաք։ Ոչ մի կոնֆիգուրացիայում դուք չեք կարա ալնեք։ Ոչ մի կոնֆիգուրացիայում։ Հետևաբար ձեզ օգտագործելու են, արդեն պարակտված է հոգեորականությունը, միաբանությունը պարակտվել է, ձեզ օգտագործելով էլի մարդիկ կմիանան, որտեղ էլի մարդկանց են ճնշում, ահավոր կոմպրոմանտների պայքարա գնում եւ բերելու են հասցնեն նրան, որ այդ բուրգը փլուզվի, վերջում ինչ-որ բան կձևավորվի, չէ, ես ի սկզբանե ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանի պլան A-ն պարակտելը քանդելն է։ Պլան B-ն կարողանա, ասենք, փոխի այդտեղ իրավիճակ, որ լուր մնան, այսինքն ի՞նչն է իր հարցը, լուր մնացեք, ձեն չհանեք, որտեղ երբ որ Ալաշուքուր Փասազադեն խոսում էր ընդեղից, որևէ Հայաստանի իշխանավոր չասա, վարա դու մեր ներքին գործերին քեզ խառնում, դու քեզ արձագանքը մեր կրոնական համայնքի վերաբերյալ։ Հայաստանի որևէ իշխանավոր Ադրբեջանի կրոնական համայնքի կրոնական ինստիտուտի վերաբերյալ բան խոսացած կա։ Բան խոսացած կա որևէ աշխարհիկ իշխանավոր չկա։ Բայց որ ընդդեից խոսում են պետք է Հայաստանը ասեր հոп, դուք իրավունք չունեք մեր ներքին գործերին խառնում եք։ Բայց քանի որ իրանց իշխանությունը կառուցված է Ալիևի բարի կամքի վրա, չէին կարա ձեն հանեն։ Հետևաբար նրան պատասխանող եկեղեցականների հետևից են գան նաև։ Էս էլ հաշվի առեք։ Այսինքն սա եւ ներքին process է, եւ արտաքին process է։ Այդ արտաքին մասը միանշանակ կա։ Հիմա իմ ասած ի՞նչն է ժողովուրդ։ Ես ուզում եմ մենք հասկանանք խնդրեմը որտեղից է։ Հիշեք, խնդրեմը ոչ թե կերան այն որ քաղաքականությամբ հենց զբաղվում չկա տես բան։ Խնդրեմն դե է որ չի ուզում իշխանությունը, որ հոգեվորականները խոսք ասեն նրա մասին, որը ազգայինի մասին է։ Ասենք այսինքն դուք ցեղասպանությունը ուրանակ, որ 1.5 միլիոն ցեղասպանության զոհեր, անմեղ զոհերը սրբադասված են եկեղեցու կողմից։ Բոլորս գիտենք։ 100-ամյակի ժամանակ սրբադասվել են 2015 թվականին։ Այսինքն դուք ցեղասպանությունը ուրանակ Ադրբեջանի, Թուրքիայի թեզերը բերեք ցեղասպանության վերաբերյալ մեր խոսույթ։ Ասեք 1.5 միլիոն անուն ենք մանգալի մասից բաներ խոսակ։ Եկեղեցական մեկը խոսա դա դուք համարը քաղաքականություն մտավ։ Վայ, մտավ քաղաքականություն իրավունք չունի, եք ասեմ։ Դա ապուշություն է։ Ասեք ում եք ապուշի տեղ դրել։ Այսինքն Ժորժ ջան, կռիվը սրա մասին է։ Դե չէ Նիկոլ Փաշինյանին չի տարկրեմ ով կնիկ ունի, ով ռեխա ունի, ով ինչ ունի։ Այն ասում կները կնիկ արտահայտության համար տենց չպետք է ասի, իրանց են կալմանց մեջ, հա, այդ իրանց են կալման մեջ են։ Ասում է, բա մեկը 4 հատ կնիկ ունենա, 6 հատ սիրուհի, ամեն քաղաքում կնիկ ունենա, բան, այ հեսա ինչ խոսակցություն է, եկել ազգազգային ժողովի ամբիոն։ Ամբիոնից ասում է։ Ու այդ մարդկանց հետ նստել է այնտեղ, այո, սրբազան հայրեր։ Ես գնահատում եմ ձեր սկզբունքային դիրքորոշումը, որ դուք վերջապես այս վերանորոգման, այս վերափոխման հարցով ձեռ եք առնում արա։ Հո հիմար չենք, տենեմ եք, չէ ասենք ովքեր ում ես բերել մոտը նստած է, նրանք ով են, դու ով ես, նրանք ով են։ Սախիտ գիտենք, չէ։ Հիմա այս իմաստով Ժորժ ջան, մենք պետք է հասկանանք, որ մեր դիրքորոշումը ինչը պետք է լինի, որ ցանկացած մեկը, որ Հայաստանի Հանրապետության եւ հայ ազգի կայացման մեջ ներդրում ունի, դա կլինի հոգևորական, դա կլինի սրբազան, դա կլինի քահանա, դա կլինի սարկավակ, դա կլինի աշխարհիկ լիքը մարդիկ տարբեր մասնագիտությունների տեր իրավունք ունեն խոսել։ Այսինքն դու ցեղասպանությունը ուրանաս, արադ լերը հանես, զինանշան ուզենաս փոխես, սահմանության հիմքերը փոխես, էսպեկտության հիմնադիր փաստաթղթերն ուզենաս փոխես։ Բնականաբար այդ բոլորը ինչ արում է Ալիևի պահանջով անում։ Այդ սա դու անես հոգեորականները ձեն չանեն, այսինքն սա իր զակազը, իր պատվերը, որ իջեցվում է վերևից, էսա։ Ասում ախպեր ձեն մի հանեք, ուզում ես դու Բենտլի քշի, ուզում ես 7 հատ սիրուհի ունեցի, ինչ ուզում ես ունեցի։ Ես ձեն չեմ հանելու։ Էսա կռիվ է եղել։ Իմացեք։ Հիմա բոլոր նրանք ովքեր որ ընկել են այդ ջրերը, իրանք իմանան, որ ժողովուրդը չի հանդուրժելու նաև ձեզ, որովհետև դուք ձեր մասին էլ այդ տեղեկությունները լինելու են ու կան ու այդ կոմպրոմանտների պայքարի մեջ տենց ավիրվելու է ամեն ինչ, ավիրվելու է այդ ամեն ինչը։ Ես չեմ կարող ասել թե ինչ պետք է անի, սա, նա, որովհետև իմ համար այդ փուլերը անցած են։ Ես սա մասին խոսել եմ Միքայել Սրբազանի կալանավորման օրը եւ դատապարտման օրը, այն որ դատանում 1058-ի մարդ էինք։ Այդ փուլերը անցած են իմ համար, ասենք։ Բայց ես ուզում եմ ասել, որ մենք որպես քաղաքացիներ, որպես ժողովուրդ, մենք պետքա մեր պահանջը ձևակերպենք հետեւյալ կերպ, որ ինչ էլ որ կլինի, կփլուզվի այս բուրգը եկեղեցական, նոր բուրգ կձևավորվի, ինչ կլինի, ցանկացած մեկը,
հոգևորական կլինի, եկեղեցական կլինի, իրավունք ունի ազգային հարցերով խոսալու։ Մի դրա անունը դրեք քաղաքականությամբ զբաղվել։ Այդ է խնդրեմը, որ մարդկանց ասում են, դե մարդու մոտ է բանը առաջանում, դիսոնանս, դե ոնց կլինի քահանան քաղաքականությամբ զբաղվում։ Արա մարդը ասում է մի ուրացեք հայոց ցեղասպանությունը։ Մարդը ասում է եկեղեցիները հողին են հավասարացնում Արցախում։ Մի հատ ձեն հանեք։ Դուք ձեն չեք հանում, մենք ենք ձեն հանում, մեր եկեղեցական հարթակներում միջազգային բազմաթիվ հարթակներ կան։ Բայց այդ որ միջազգային հարթակներում ձեն են հանում, Ալիևը Նիկոլին ասում է, այս չսկացան կողբերիա։ Չես կարամ դրանց կարգի իրավիրես։ Նա ասում է, այս բանոն եմ, լավ հանարեք, ով է որ դե ինչ ունի, բան մեծ ստուգեք, նկարեք, տեսանկարեք, ներքին դիտում, արտաքին դիտում, ձայները գաղտնալսեք, բանանեք, որը հանցագործություններ է։ Ինչ որ արվել է այս մինչև այսօր, բոլորը հանցագործություններ է։ Ոչ մի օր, ոչ մի անգամ Նիկոլը չի ասելու, որ դա ես եմ ասել, որ անեն։ Անողները դատվելու են։ Ինքը երբեք լիշ չի վեկալելու, ասելով ես տես բան չեմ ասել, ես կուրսի չեմ։ Հրապարակվել է, սպրդվել է, մամուլը տպել է, չգիտեմ ով արել է, օ դու ես լսել, դու ես պատասխան, ես քեզ ասել եմ լսի։ Այսինքն, իմացեք, բոլորը դրա համար պատասխան եք տանել։ Ովքեր որ մտել են այս կեղտի, այս աղբի, այս սրա նրա անկողնու մեջ։ Իմացեք, էսա զզվելի է, չգիտեմ, ուրիշ բառ չունեմ ասելու, էլի։ Իմ ասածը սա է, հիմա հենց մի պատարակը գնում է, ես ենթադրում եմ, որ էլի կաթողիկոսյանն իրանց ձևակերպման հոգևորականների կզեղչեն, այսինքն չեն տա անունը, եւ սա ինչ նշանակում, սա նշանակում է, որ այլևս հոգևորականած դասը Հայաստանի Հանրապետությունում տոտալ պարակտված է, ճիշտ ասում են հայն կողմը 10 հոգի են, 54-ից 10-ն է տենցանում, բան, բայց այն ունենալու է ձնագնդիկի էֆեկտի ընկալմամբ եւ այս process-ը շարունակվելու է։ Մեր քաղաքացիներից մենք աշխարհիկ մարդիկ ենք, մնում է մեր քաղաքացիական ակտիվ դիրքորոշման մեջ մնալ եւ պաշտպանել մեր սրբությունները, մեր արժեքները եւ ասել, որ այո, բոլոր իրավունք ունեն ազգային հարցերով իրենց խոսքը ասելու։ Եվ ոչ մի Ալիև, չերեզ Նիկոլ չպետք է կանգնացնի մեր ազգային հարցերը բարձրացնելու process-ը ու մեր ինքնության պաշտպանությունը, որովհետև մենք ըստ էության այդ ազգային հարցերը բարձրացնելով մեր ինքնությունն ենք պաշտպանել, ուրիշ ոչ մի բան չենք արել, որ ասեմ իրականում։ Մեր ինքնությունն ենք պաշտպանել։ Այս է ուզում ասեմ, սիրելի հայրենակիցներ, կիրակի օրը բոլորիդ լավ օր եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Լավ մնացեք։ Եվ խնդրում եմ տարածեք, միացեք մեր ալիքին։